Պարոն Գրիգորյան, փաստորեն մենք 6 ժամ արդեն ձերբակալման ժամը լրացել է, դատավորը մեզ դրա մասին տեղեկապահել, ուղեկցող գնդի տղաներին հրավիրել է դալիճից դուրս, ընդամենը դուրս գալուց առաջ էլ մեզ ասել է, որ դուք ազատ եք։ Հիմա ես ձեզ ուզնեմ ճշտեմ, հարցնեմ, դուրս չգանք մի հատ, հեչ որ չէ, մենք ազատ ենք, մեր նկատմամբ այս պահին ժամ չկա դրած, խափամամիջոց չկա կերարած, պարտականություն չունենք մենք այս շենքում մնալու, ինչ ենք մնում։ Մենք առաջին ունենք այս պահին պատվի խնդիր, որը որ ինձ չեմ մնում, ով ինչ ա ուզում ապաց ամենա շատ կարևոր ինձ ա պետք ապացուցել իմ մեղավորության մասին։ Ես 10,000-ավոր մարդկանց հրամանատար եմ եղել, 10,000-ավոր մարդկանց հետ ճանապարհ եմ անցել։ Չգիտեմ, թե այսօր ով ինչքան ա մտածում իմ մասին ինչ, բայց ես ցանկանում եմ, որ ես ինձ ճիշտ պահեմ, ես իրավունք չունեմ երկրից խրովելու կամ խուսափելու։ Պարոն Գրիգորյան, բայց մենք փաստացի ազատ ենք, կարանք դուրս գանք ու դուրս չենք գալիս, դրա պատճառը մենակ դուք եք։ Ես պիտի չխոչեմ, որտեղ մինչև վերջի պահը պիտի սպասենք, որ ժամն են, որ լինի։ Լավ, ես ընդունեցի, ես պարտավոր եմ կատարեմ ձեր հրամանները, բայց նաև պարտավոր եմ տեղեկացնեմ, որ ճիշտ հասկացել եմ, գնահատեցիք, որ որտեղ ես հիմա իմ հարազատ ընկերներին են, ճիշտ չեմ հասկանում, ես իմ բանը չեմ, իմ մեջ չի խնդիրը։ Քանի բան չունենք, ինչ որ արգելանք չունենք կամ պարտավորություն չունենք, ինչ որ բան կա ընկերներին փոխանցելու, ասելու։ Ես հավատում եմ ինձ, իմ ընկերներին, իմ երկրին, իմ պետությանը և արդարադատությանը։ Իսկ եթե որ պիտի ինչ-որ մի բան ճիշտ չէ, դա ժամանակը բոլորին դատավորնով կիմանանք էլ ով է, ոչ էլ պատմությունը կրկնություն լի, որևէ մեկ ասենք, որևէ մեկի համար պատասխանատվություն կրի, այսօրվա չի, մի տարով չի, 10 տարով, անկախ դրանից, ես կան, չկան, մեկը օրերից մի օր էդի խոսացվել է, ոնց որ մեր մեծերը ինձ էլ մենք խոսալու ենք։ Եվ պարոն Գրիգորյան, շնորհակալություն, դե շարունակում եք սպասել, ոնց որ ընտրությունը հետ է, ես էլ ձեր հետ։ Ապրեստեր, որ քովանձական ևելոր ժամերն ես տրամադրում, մնացել ես, իդեմ էլ, որ ընկերոջը քարստիկն աստված բայի բախ ցանկանա իրաներ իրականացնել։ Շնորհակալություն։